Ուրեմն 3 կուադրությամբ իրականացվել է 6394 տեստավորում, որից 636-ը եղել են դրական, ինչպես տեսնում ենք, մոտ 10%-ը հայտնաբերված դեպքերի, ուրեմն արդեն ունենք շեմը, հատում ենք, ցավոք սրտի 3 գրանցվել է 19 մահ, եւ ինչպես տեսնում ենք, եւ ինչպես մենք մի քանի անգամ ահազանգել ենք, ցավոք սրտի այս դելտա շտամը աչքի է ընկնում ավելի մեծ վարակելության աստիճանով, բայց բացի դրանից հիվանդության ընթացքը ավելի ծանր է, եւ պետք է ասեմ, որ նաեւ նկատում ենք երիտասարդացում հիվանդության, նախորդ շաբաթվա ընթացքում ես հրապարակել էի, որ ունեինք 20-28 տարեկան երիտասարդներ, պետք է ասեմ ցավով, որ նրանցից մեկը մահացել է, այս պահին էլ ունենք 18 տարեկան երիտասարդ, որը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, ուստի սա մեզ իսկապես ահազանգ է, որ բոլորս հասկանանք, պատկերացնենք մեր առաջիկայում, ուրեմն վարքագիծը շատ ավելի կարգապահ դարձնենք, եւ ամեն մեկը իր հանրային պատասխանատվության մասը կրելով, ուրեմն նպաստի, որպեսզի մեր բնակչության առողջությունը եւ կյանքը մենք պաշտպանենք։ Ուրեմն ինչ վիճակ է հիվանդանոցներում, այս պահին մենք ունենք ծավալված մոտ 1600 մահճակալ, որոնցից 1400-ը զբաղված են, ծանր վիճակում են գտնվում 650 քաղաքացիներ, ծայրահեղ ծանր վիճակում 126 քաղաքացի, արհեստական շնչառական ապարատներին միացված են 51 քաղաքացիներ։ Այս պահին մենք իրականացնում ենք ամբողջությամբ, ուրեմն քաղաքացիների, ովքեր որ կարիք ունեն դրան, հոսպիտալացումը, որևէ հերթ չունենք, եւ ընդհանրապես իհարկե ծավալում ենք նաեւ նոր մահճակալներ, բայց իհարկե սա շատ մեծ լարվածություն է ստեղծում ընդհանուր առմամբ համակարգում, գիտենք, որ աշունը ընդհանուր առմամբ հիվանդացության աճ է գրանցվում, եւ մարդիկ շատ ավելի շատ են դիմում շտապօգնության ծառայությանը, հիվանդանոցներին, ուստի COVID-ը պահել հնարավորինս կառավարելի շրջանակներում նշանակում է նաև նպաստել այլ հիվանդություններով քաղաքացիներին ճիշտ ժամանակին բժշկական օգնություն ցույց տալուն։ Թույլ տվեք ներկայացնել նաև վերջին ուրեմն օրերին պատվաստումային գործընթացի առաջընթացի թվերը։ Այս պահին ունենք իրականացրած 293955 պատվաստում, օրական մեր ցուցանիշը ուրեմն մնում է բավական, այսպես 6000-ը շեմը անցել ենք, 6227 պատվաստում է երեք իրականացվել, մենք նկատում ենք շատ մեծ հետաքրքրվածություն եւ հոսք, ինչը ողջունելի է եւ նկատելի է, թույլ տվեք նաեւ կիսվել ձեզ հետ, որ եթե մարտ ամսին հարցվածների միայն 10%-ն էր հնարավոր համարում պատվաստումը, վերջերս իրականացված հարցումները լրիվ այլ պատկեր են ցույց տալիս, եւ 40%-ից ավել քաղաքացիներ այո, ուրեմն դիտարկում են պատվաստումը որպես շատ կարևոր գործիք եւ պատրաստ են պատվաստվելու, սա խոսում է իհարկե հասարակական կարծիքի փոփոխության մասին, բայց իհարկե շատ տեղ դեռ ունենք աշխատելու ապատեղեկատվության եւ այլ արատավոր երևույթների դեմ պայքարի շրջանակներում։